Բարի երեկո։ Մենք վերադարձել ենք նոր ձևաչափով, բայց ինչպես միշտ առողջ թեմաներով։ Այսուհետ երկու շաբթիի ծուրփաթ առաջին ալիքի նոր եթերաշրջանի եթերում կլինի առողջ ապրելակերպը՝ իր առողջ օրակարգով։ Մեր կյանքում անսպասելի հայտնված COVID-19-ի դեմ պայքարը դեռ շարունակվում է։ Կորոնավիրուսի դեմ պատվաստումների մեկնարկից ի վեր պատվաստվել է աշխարհի բնակչության 25%-ից ավելին։ Հայաստանում պատվաստումներն իրականացվում են անվճար։ Առողջության առաջնային պահպանման կազմակերպություններում շաբաթվա բոլոր օրերին։ Մեր երկրում պատվաստումային գործընթացի մասին առավել մանրամասն ինֆորմացիա կտրամադրի հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի մասնագետ Բրիջիտա Սիմոնյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարի գալուստ մեր նոր տաղավար։ Նորից բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհավորում են։ Շնորհակալություն։ Ինչ տեսակի պատվաստանյութեր են առկա այսօր Հայաստանում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեմ ունենք 4 պատվաստանյութեր՝ դա AstraZeneca-ն է, Sputnik V-ն և Sinopharm-ը։ AstraZeneca-ն, ինչպես գիտեք, անգլոշվետական արտադրության է, Sputnik V-ն ռուսաստանի դաշնության, Sinopharm-ը չինական։ Չորրորդի մասին վերջում ասեցի, կորոնավակն է նորից չինական, պարզապես նրա համար, որ այսօր արկականակությունը միայն երկրորդ դեղաչափերի համար է։ Իսկ որին են ավելի շատ նախապատվություն տալիս, որ տեսակին։ Տարբեր է։ Հայաստանի Հանրապետությունում այսօր ակտիվացել է պատվաստումների գործընթացը, եթե սկզբնական շրջանում մարդկանց մոտ կար մտավախություն, այսօր կարծես թե դա մեղմվել է։ Կարծում եմ նաև պատճառը նոր վիրուսի շրջանառությունն է, որը շատ ավելի բուրն է, և նախապատվություն տալը կախված է նրանից, թե ինչպես են տանում հետ պատվաստումային վիճակները, ինչ մտադրություն ունի տվյալ անձը, ցավոք սրտի այսպես չպիտի իհարկե լինի, մեկն ուզում է Եվրոպա մեկնել, ասում է այնտեղ AstraZeneca-ն է անցնում, մեկը ուզում է Չինաստան մեկնել, ասում է չինական է լինի, մեկը Ռուսաստան, այսպես շատ տարբեր է։ Բայց ցավոք դա իրականությունն է, որ պետք է ընտրել։ Ընտրությունը անձինն է իհարկե, բայց ի վերջո մենք պիտի կորոնավիրուսի դեմ պայքարենք, և այս բոլոր պատվաստանյութերը անցնելով իրենց կլինիկական փուլերը ապացուցել են արդեն իրենց արդյունավետությունը։ Միգուցե մեկը 1-2%-ով ավել, մեկը պակաս, բայց մենք պիտի պայքարելով կանխենք վիրուսի շրջանառությունը ի վերջո։ Մենք դրան ենք ուզում հասնենք։ Ինչ հնարավոր ռեակցիաների պետք է սպասենք պատվաստումից հետո։ Ինչ կարող է պատահել։ Սովորաբար, ինչպես մնացած բոլոր վիրուսային պատվաստանյութերի դեպքում, առաջին 3 օրերին սպասվում են ջերմության բարձրացում, մարմնի ցավ, հոգնածություն, վերջույթներում ցավեր, հոդացավեր, մկանացավեր, որոնք բնորոշ են վիրուսներին, որոնք անցողիկ են, ընդամենը 48 ժամերի ընթացքում դրանք կարող է երբեմն սուր բնույթ կրեն, բայց հիմնականում անցնում են անհետ, առանց որևէ միջամտության։ Իհարկե այդ դեպքում նաև ցուցված է որևէ ջեր միջեցնող կամ ցավազրկողը, որ մարդը չտարապի այդ ժամերին։ Իսկ հետո արդեն շատ ավելի ուշ բոլոր պատվաստվող անձանց բոլոր պատվաստանյութերի դեպքում խորհուրդ է տրվում, որ առաջին 4-ից 20-րդ օրերին, ընդհանրապես մինչև 1 ամիսը պատվաստումից հետո, եթե որևէ շատ ավելի անսպասելի երևույթ հայտ եկավ, որը չուներ մինչ այդ տվյալ անձը, ապա դիմել բժշկի, որպեսզի հասկանալ պատճառահետևանքային կապը դա պատվաստման հետ կապ ունի թե չէ, եթե չունի ինչպես վարվել, եթե ունի ինչպես վարվել, արդեն բժիշկը կտա իր խորհուրդները։ Պատվաստումից հետո արդյոք պարտադիր է դիմակ կրելը։ Սա շատ հաճախ տրվող հարցերն են, ասեմ այսպես, Լուսինե ջան, ես ինքս դիմակով էի եկել, ինձ համոզեցին, ապացուցեցին, որ մեր սոցիալական հեռավորությունը այնպիսին է, որ դրա կարիքը չկա, բայց այսօր արդիական է, առանցքային դեր ունի պատվաստումները կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարում, բայց զուգահեռաբար չպիտի մոռանանք սոցիալական հեռավորություն, դիմակի կրում, ձեռքերի աղտահանում, այսինքն մեր առօրյա հիգենան, ինչով որ արդեն վաղուց բոլորը
պահպանում են, կարծում եմ։ Այո։ Որքան է ռիսկը պատվաստվելուց հետո, որ կարող ես հիվանդանալ։ Այսպես տոկոսային հարաբերությամբ չենք կարող վերածել թվերի, ընդհանրապես բոլոր պատվաստումները 100% պաշտպանություն չեն կարող առաջացնել, բայց վստահաբար պետք է ասեմ, որ 100%-ով հիվանդության ծանր և մահվան ելքերը կանխարգելում են։ Եվ այդ է պատճառը, որ եթե անգամ մարդը հիվանդան պատվաստվին, վստահ իմանանք, որ ինքը շատ թեթև է տանելու և նաև ինքը քիչ վարակելի է լինելու, մոտավորապես 2/3-ով պատվաստված անձինց վարակելիությունը նվազում է, քան չպատվաստվածից։ Ինչ իրավիճակ է կանխատեսվում Հայաստանում մոտակա մի քանի ամիսը և ձեր ուղերձը մեր հեռուստադիտողին։ Այսօր արդեն մենք մեր երկրում և ամբողջ աշխարհում տեսնում ենք կորոնավիրուսային հիվանդության 4-րդ ալիքի աճ բարձրացում, հատկապես դելտա շտամի հետ կապված, որը ավելի վարակիչ է, ավելի երիտասարդացել է, ավելի ծանր են տանում հիվանդները, հիվանդությունը, և մենք պիտի դիմագրավենք այս ալիքին, նշածս նախապես բոլոր միջոցառումներով, և ասեմ, որ տասնյակ տարիներ պատվաստումները ապացուցել են իրենց կանխարգելիչ դերը, և դրա շնորհիվ է, որ այսօր բնական ծաղիկ չունենք, այսօր պոլիոմելիտը աշխարհի ընդամենը 2 երկրներում է, կգա մի օր, որ կսահմանափակենք վիրուսի շրջանառությունը, կունենանք նաև կոլեկտիվ իմունիտետ։ Հուսանք, որ կհաղթահարենք։ Շնորհակալություն։ Այո, ես եմ շնորհակալ, լավ եղեք, առողջ եղեք։ Հանրային հեռուստաընկերության մոտ 150 աշխատակից պատվաստվել են կորոնավիրուսի դեմ։ Հեռուստաընկերության պես մեծ աշխատակազմ ունեցող ընկերությունների համար շատ կարևոր է կոլեկտիվ իմունիտետի ձևավորումը։ Այն կօգնի նաև խուսափել հիվանդությունների բռնկումներից։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Համավարակի տարածումը կանխելու լավագույն միջոցը պատվաստումն է։ Իրազեկելուց բացի առաջին ալիքի թիմը նաև օրինակ է ծառայում։ Հեռուստաընկերության մեծ թիմը կամովի պատվաստվում է COVID-19-ի դեմ։ Շատ կարևոր է, որ այսպիսի խմբային պատվաստումը լինում ընկերությունում, որովհետև բացատրեցին նորից, որ ձևավորվում է կոլեկտիվ իմունիտետ, որի արդյունքում արդեն այդ ընկերության տարածքում, այդ ընկերության աշխատակիցները ունենում են կոլեկտիվ իմունիտետ և կարողանում են արդեն վարակման դեպքերը փչացնել։ Ես ուղղակի ինձ համարում եմ այս թեմայով կոմպետենտ մարդ, կարդացել եմ, ուսումնասիրել եմ, հասկացել եմ, որ պատվաստումը ավելի լավ է, քան չպատվաստվելը, և ուղղակի պատվաստվել եմ, մնացած մարդիկ թող իրենք որոշեն։ Քանի որ սա հանրային հեռարձակողն է և ունի սոցիալական պատասխանատվություն և կարևոր աշխատանք է կատարում հանրային առողջության իրազեկման գործում, շատ կարևորում ենք, որ հանրային հեռուստաընկերությունը ինքը լավ օրինակ հանդիսանա։ Ինչպես գիտեք, վերջերս նաև հանրային հեռուստաընկերությունը ճանաչվեց կորոնավիրուսի վերաբերյալ տեղեկատվության ամենավստահելի աղբյուր միջազգային հանրապետական ինստիտուտի կողմից կատարված հարցումներով։ Արդեն տևական ժամանակ է հանրային հեռուստաընկերությունը հավատարիմ մնալով իր կոչմանը ամեն բան անում է հանրությանը համաճարակի, դրա տարածման, կանխարգելման մասին լիարժեք տեղեկատվություն տրամադրելու համար։ Պրոպագանդելու խնդիր, այստեղ ես չեմ տեսնում։ Պարզապես պիտի օբյեկտիվորեն ցույց տալ, թե ինչա նշանակում պատվաստում և ինչի համար է։ Օբյեկտիվորեն ցույց տալ, թե մարդը ինքը որոշի ինչա ուզում։ Մարդիկ կողմնորոշվում են կարևորության, անկարևորության, վտանգավորության, օգտակարության առումով, հենց մեդիաների միջոցով։ Հեռուստատեսությունում աշխատանքային գործընթացը ռիսկային է, շփումները շատ են, վարակի տարածումն էլ անխուսափելի։ Աշխատանքային հագեցած առօրյայի պատճառով շատերը պատվաստվել չէին հասցնում, և հենց դա էր պատճառը, որ հանրային հեռուստաընկերության ղեկավարությունը առողջապահության նախարարության հետ համատեղ պատվաստումները անցկացրեցին հենց աշխատավայրում, պատվաստվեց 150 աշխատակից։ Լավ լրագրող, ինձ համար էլ ոքի տեսած կրթված մարդ, անկեղծ դինեմ, հակապատվաստումային արշավները անգամ ինձ վրա են ազդեցություն ունեցել, ահա թե ինչու այսքան ուշացավ իմ պատվաստման ժամկետը, որովհետև ինձ էլ էր հետաքրքրում, ես էլ էի կարդում, ես էլ էի ուսումնասիրում նույն գործի բնույթի հետ կապված շատ մարդկանց հետ հարցազրույցներ, բայց ի վերջո հանգում ես այն եզրակացության, որ համավարակը հաղթահարելու այսօրվա գոնե միակ ելքը պատվաստումն է։ Յուրաքանչյուր աշխատակից պատվաստվելով դիտակցում է, որ իր լուման ներդրեց համաճարակի տարածումը կանխելու կարևոր և ապահովագրող գործում։
Ամբողջ աշխարհում ճարպակալումը համարվում է նոր էպիդեմիա։ Հայաստանում պատկերը ևս մտահոգիչ է։ Ճարպակալման մասին հետաքրքիր մանրամասներ մեզ կներկայացնի բժիշկ դիետոլոգ Լիդիա Այվազյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Իրոք ճարպակալումը շատ մտահոգիչ թիվ է ամբողջ աշխարհում եւ իրոք այդ անվանումը էպիդեմիա շատ ճիշտ է բնորոշում ճարպակալմանը, որովհետեւ այս պահին ամեն 8-րդ մարդը աշխարհում գրեթե տարապում է ճարպակալմամբ։ 1970 թվականից մինչ այսօր եռապատկվել է այն մարդկանց թիվը, ովքեր ունեն ավելորդ քաշ եւ ճարպակալում։ Եվ դա ունի իր հիմնական պատճառները։ Պաճառներից առաջինը դա նաե, որ տեխնոլոգիաները այնպես են զարգա, այնպիսի հունով են զարգանում, որ մարդու աշխատանքային ուժը նվազում է, այսինքն ֆիզիկական ակտիվությունը նվազում է։ Հիմա եւ 50 կամ 100 տարի առաջ մենք գրեթե 10 անգամ ավելի քիչ ֆիզիկական ակտիվություն ենք կատարում։ Երկրորդ խնդիրը դա զարգացող սննդային ինդուստրիան է, որ հենց այդ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մարդիկ պայքարում էին սովի դեմ եւ սննդային ինդուստրիաները մեկը մյուսի հետեւից բաներ էր, այո, զարգանում էին եւ այնպիսի բաներ էին հորինում, որպեսզի մարդկանց կերակրեին, եւ դա այնպիսի տեմպերի հասավ մարքեթինգի, այնպիսի քայլերի հասավ, որ մի փոքրիկ բատոնչիկը կարող է ունենալ շատ ավելի մեծ կալորիականություն, քան մեկ ամբողջ օրվա ընթացքում կարող էին, հա, մարդիկ ուտել հենց այդ 50 կամ 100 տարի առաջ։ Արդյոք Հայաստանում կա վիճակագրություն ճարպակալման եւ ավելորդ քաշի։ Այո, 2018 թվականին ՄԱԿ-ը Թվեր հրապարակեց, որտեղ որ Հայաստանի եւս այն երկրներից է, որտեղ ճարպակալումը բավականին մեծ թվերի է հասել, եւս ՄԱԿ-ի թվերի, ուրեմն կանանց 45% ունի ավելորդ քաշ եւ ճարպակալում, տղամարդկանց թվերը մի փոքր ավելի քիչ էին, որովհետեւ նախ տղամարդկանց մկանային զանգվածը ավել է, քան կանանցեմ երկու անգամ, եւ այստեղ նյութափոխանակությունը մի փոքր ավելի մեծ է։ Կրկին դժում են կանայք։ Այո։ Այստեղ նաեւ կա, որ ֆիզիկական ակտիվության գործերը տղամարդկանց մոտ ավելի շատ են, այո, իհարկե։ Եվ երեխաների մոտ թիվը եւս շատ մտահոգիչ է, 14% Հայաստանում երեխաները ունեն ճարպակալում։ Սա շատ մեծ թիվ է իրականում։ Օֆիցիալ թվերով 21% ճարպակալում ունենք Հայաստանում, դա գրեթե միջին թիվ է, հա, եթե համեմատենք ամենաքիչ ճարպակալում ունեցող երկիրը եւ ամենաշատ երկիրը, դա տենց միջին սովորական թիվ է։ Մտահոգիչ է, որ նույնիսկ երեխաների շրջանում կա ճարպակալում եւ ավելորդ քաշի խնդիր։ Եվ դա 18 թվականի տվյալներով, մենք դրանից հետո անցել ենք կովիդ, նստակյաց կյանք, երեխաները տնից դուրս չեն եկել, այսինքն դա միայն խորացել է այս պահին։ Լավ, իսկ գիտենք, որ ավելորդ քաշը ճարպակալումը վնասակար է առողջությանը, բայց ի՞նչ խնդիրներ է առաջ բերում։ Ոչ ինֆեկցիոն հիվանդությունների մեծ մասը գալիս են ավելորդ քաշ եւ ճարպակալումից, եւ բոլոր հիվանդությունների հավանականությունը գրեթե մի քանի անգամ մեծացնում է ճարպակալումը։ Դրանք են սրտային հիվանդությունները, սրտային հիվանդությունները այս պահին աշխարհում համարվում են առաջին մարդասպանը, այսինքն այն ամենաշատ մարդիկ մահանում են սիրտանթային հիվանդություններից, իսկ ճարպակալումը սիրտանթային հիվանդությունների 3 անգամ ավելի հավանական է դարձնում։ Շաքարային դիաբետը, նույն ձևով հավանականությունը բարձր է, որ ճարպակալում ունեցող մարդը կունենա շաքարային դիաբետ։ Ուռուցքային գրեթե 12 հիվանդություն ապացուցված է, որ ունեն կապ ճարպակալման հետ։ Հայաստանում ամենատարածված կանանց կրծքագեղձի քաղցկեղը, դրանց թվում է, որ ճարպակալումը իրենց ռիսկը, այդ քաղցկեղի ռիսկը բարձրացնում է։ Այնպես որ այդտեղ շատ հիվանդություններ ունենք եւ մենք կարող ենք եւ հակառակ կողմից մոտենանք, այն մարդիկ, ովքեր ունեն ճարպակալում, եթե գոնե 10%-ով, 10-ից 15%-ով նվազեցնեն քաշը, այս բոլոր հիվանդությունները կարող են ռիսկը նվազեցնել։ Լավ, ինչպես հաշվել ավելորդ քաշը, հա, եթե մենք ունենք ավելորդ քաշի խնդիր կամ ճարպակալում։ Արդյոք կա այդպիսի բանաձև։ Համոզված եմ, Լիդիա, դու ես հենց հիմա գրատախտակի վրա այդ բանաձևը կհաշվես։ Այո, իհարկե կա բանաձև, եւ բանաձևը հիմնականում ընդհանուր պոպուլյացիայում հասկանալու համար։ Ունենք քաշի դեֆիցիտ, նորմալ է քաշը, թե կա ավելորդ քաշ կամ ճարպակալում։ Այստեղ հստակ բոլորին հետաքրքրում է ավելորդ քաշը, համոզված եմ, ավելի շատ։ Պետք է չանտեսենք
Kashi mius khntiner unetsogh martkants, kashi deficite yevs khntir e yev esteg uzumem anpayman nshel vor inchkan el khosen khani vor tvere shat en charpakalman yev avelort kashi, kashi deficit unetsogh martik yevs riskere bartsren. Yev sirtanutain riskeren bartsren. Bakhetsnumes, aysor batsarutyan karkov kahashvenk kashi deficite voch te kashi aveltsuk. Ekek banadzeva arachin hertin grem. Aha. Banadzeva kochvume Marmni, zangvatsi, index, MZI karch. Vore havasar e. Marmni, zangvatsa, kilogram nerov, bajanats, hasaki, karakusun, metrerov. Aisor hashvelu enk im. MZI-ն. Այո, այսօր Լուսինեի MZI-ն ենք հաշվելու եւ մենք նախապես գիտենք, որ քաշը Լուսինեի 57 կիլոգրամ է։ Այո։ Եվ հասակը 1.79։ Բարձրացած քառակուսի։ Եվ մենք, քանի որ նախապես հաշվել ենք Լուսինեի MZI-ն, ստացել ենք 17.7 կիլոգրամ մետր քառակուսի։ Հա՞։ Ինչքան է պակասում։ Հիմա եկեք հաշվենք, տեսնենք որոնք են նորմաները։ Նորման 18.5-ից 24.9 է։ Սա մեր նորման է։ Այն բոլոր մեր հեռուստադիտողներ, ովքեր հիմա հաշվեցին, եթե դուք թիվ եք ստացել 18.5-ից 24.9, ձեր մարմնի զանգվածի ինդեքսը նորմալ է։ Իսկ եթե ոչ, ապա, մենք ունենք նորմայից ցածր, հա, որը կոչվում է քաշի դեֆիցիտ, սա մեր քաշի դեֆիցիտն է։ 18.5-ից բոլորը համարվում են քաշի դեֆիցիտ, 17.7-ը նորմալ է համարվում, թե մի փոքր դեֆիցիտ է համարվում։ Պետք է արդեն անհանգստանալ։ Այսինքն պետք է անհանգստանալ եւ 1-2 կիլոգրամ քաշ ավելացնել։ Ահա, 1-2 կիլոգրամի մասին է խոսքը։ Այո, այո։ Որպեսզի տենց ստորին սահման, ստորին նորմալ սահման համարվի, հա։ Եվ այսպես մյուս ծայրահեղությունը 24.9-ից 29.9-ը համարվում է ավելորդ քաշ, սա ուզում եմ ընդգծել, որ դեռ հիվանդություն չի, քանի որ ճարպակալումը հիվանդություն է, այո, հիվանդությունների շարքում է ընդգծվում, ավելորդ քաշը դեռ չի համարվում հիվանդություն, բայց օրինակ Անգլիայում, Ամերիկայում արդեն ընդգծում են եւ ասում են, եթե դուք ունեք 27 BMI, արդեն անհանգստացեք, արդեն քայլեր ձեռն արկեք, մի թողեք, որ սրանից ավելանա ձեր քաշը։ Եվ այսպես 30-ից 34.9 համարվում է առաջին աստիճանի ճարպակալում, 35-ից 39.9 համարվում է երկրորդ աստիճանի ճարպակալում, և 40-ից ավել համարվում է երրորդ աստիճանի ճարպակալում։ Մենք ունենք ճարպակալման ընդամենը 3 աստիճան, եւ 40-ից հատում են 40-ից բարձրը։ Իհարկե, շատ։ Եվ այստեղ մենք հատուկ նաեւ թիվ ունենք 50-ից բարձր, ում նաեւ այդ դեպքում անվանում ենք մորբիդ ճարպակալում, բայց դա որպես դիագնոզ չի գրվում, դա ոնց որ ընդգծի ինչքան ծայրահեղ է ճարպակալման աստիճանը։ Եվ այսպես ունենք ճարպակալման 3 աստիճան, եւ ինչքան ճարպակալման աստիճանը բարձրանում, այնքան այդ ռիսկը հիվանդությունների առաջացման ավելանում են։ Եվ ամեն աստիճան իջնելուց հակառակ պատկերը, հա, այդ ռիսկերը այդ հիվանդությունների նվազում են։ Դե ի՞նչ, շնորհակալություն։ Այս եթերաշրջանում ձեզ հետ միասին բացահայտելու ենք առողջ ապրելակերպի բոլոր փուլերը եւ դրա դժվարությունները։ Ծանոթանանք Էլեն Քանդարյանի հետ, ով ունի ավելորդ քաշ։ Դիտենք տեսանյութը, թե ինչպիսի ճանապարհ է անցնելու նա։
8 տարի անիմաստ փորձերից հետո ես վերջապես որոշել եմ գլխի վայր փոխեմ իմ կյանքը։ Որոշել եմ փոխեմ իմ մարմինը եւ իմ ապրելակերպը։ Որոշել եմ հրաժարվել այս համեղություններից եւ կարծում եմ, որ սա իմ կյանքի ամենալուրջ եւ ամենահամար որոշումներից մեկն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիշեք, ինչքան ժամանակ անհանգստացած մ ավելորդ քաշի ձեզ։ Եթե կոնկրետ անհանգստացնելու մասին է խոսքը, մի 14-16 շրջան դեռահասության ժամանակ։ 3-4 տարեկանից արդեն թմբլիկ երեխայի հենց մանկապարտեզից եւ միս ցանկանում եմ ինձ ավելորդ չափաբաժին բերեն, քանի որ դայակները շատ խիստ էին, ես իմ ընկերներին ինչ որ կաշառք էի տալիս, իրեն գնում էին ինձ համար գողանում էին, ինչ որ մի կտոր հաց ու պանիր ենթադրին եւ բերում էին ինձ։ Դուք որևէ առողջական խնդիր անոթների կամ ճշվան հետ ունեցել եք։ Այո, ես ունեցել եմ պարանոցի շրջանում անոթների հետ կապված խնդիր, արյան բարձր ճնշում։ Եկեք սենց անենք, մեզ պետք է լինելու մի քանի անալիզներ։ Ես ես բոլոր անալիզները ձեզ կգրեմ մանրակրկիտ, դուք հաջորդ այցի ժամանակ արդեն անալիզները արած կմոտենաք։ Հիմա եկեք մի հատ չափումներ անենք, տեսնենք ավելորդ քաշի որ աստիճանում ենք մենք եւ փորձենք նպատակ դնել։ Շատ լավ։ Վեց ամսվա ընթացքում նպատակ ենք դնում այս թիվը նվազեցնել, մյուս 6 ամիսը ինչքան որ նվազեցրել եք, այդ թիվը պահպանել։ Դա կարող է լինել 7 կիլոգրամ, 8 կիլոգրամ, 9 կիլոգրամ, 10 կիլոգրամ, այսինքն բոլորի հետ պետք է հաշտենք, բոլորը նորմալ է, որ այս ընթացքում կորցնեն, լավ։ Այդ ստացվում է մոտավորապես 1.1 կիլոգրամ ամիսը կամ 1.7 կիլոգրամ ամիսը։ Մեզ պետք է, որ դուք մաքսիմալ անկեղծ 1 շաբաթից 10 օր շարունակ գրեք սննդային օրագիր։ Ժամը, ինչ եք ուտում, ինչ քանակությամբ եք ուտում։ Էլեն ջան, մեր նախկին հանդիպման ժամանակ ինձ արդեն պատմեցիր, որ ունեցել ես փաստորեն անհաջող մարզումների փորձեր տարբերակումներում։ Ես որպես մարզիչ ուզում եմ իմանալ պատճառը, ինչու՞ն էր խնդիրը, որ դու ամեն անգամ բաց էիր թողնում, չէի շարունակում։ Մարզումները լինում էին շատ տանջալի, դիսկոմֆորտ, այսինքն ինձ տհաճությամբ էի գնում մարզասրահ, եւ արդյունքում ինչ-որ պահերի ես ուղակի դադարում էի հաճախելը։ Մենք միասին կսկսենք աշխատել, ու ես վստահ եմ, որ դու կսիրես սպորտը, կսկսես հետևել սնդակարգիտ, գոլջիմ ակումբում միասին կմարզվենք ու մեր 4 ամսվա ընթացքում կհասնենք մեր ցանկալի արդյունքին։ Հո, բայց մտածում եմ կստացվի, որ իմ մոտ, որովհետև շատ անգամներ եմ ախր փորձել, որտեվ սա առաջին դեպքը չի, բայց էլի ենք ասկացա մտքում զգար, որ մեկա չի ստացվելու։ Ես վստահ եմ, որ միասին կհաղթահարենք ամենից։ Մտովի պատկերացնել է այս ամեն ինչի իմ նպատակին հասնել ավելի հեշտ էր թվում, քան իրականությունը։ Առաջինը հանդիպեցի դիետոլոգի հետ, եւ ամենակարևորը, ես շոկի մեջ եմ մի փոքր, մեղմ ասած շոկի մեջ եմ, որովհետև սննդաբանը ասաց, որ ես չեմ հրաժարվելու այն ամեն ինչից, ինչ որ ես շատ-շատ սիրում եմ։ Երբ որ մենք նոր սովորություններ ձեռք բերեցինք, մենք ես չենք ունենալու դիետա, եւ ես ինչ ուզում եմ ուտում եմ, դիետա ինչ ուզում եմ ուտում եմ։ Մենք ունենալու ենք մի ապրելակերպ, որտեղ որ խախտումներ գոյություն չունեն, որովհետեւ արգելված ոչ մի բան չկա։ Դրանից հետո գնացինք մարզասրահ, ծանոթացա մարզչի հետ։ Միակ մտավախությունը այն է, որ ես չգիտեմ, ես գրաֆիկով կարողանալու եմ կանոնավոր մարզվել, կանոնավոր սնվել ճիշտ ժամերի, մի խոսքով չեմ պատկերացնում ոնց է լինելու այս ամեն ինչը։ Արդյոք ես հաճիկով եմ գնալու մարզասրա, որովհետև երբեք հաճիկով չեմ մարզվել։ Նորացին երեխան պահանջում է հատուկ խնամք։ Որքան էլ մեր օրերում տեղեկատվությունը հասանելի է գրեթե բոլորին, միևնույն է, նկատվում է երեխայի ճիշտ խնամքի գիտելիքների պակաս։ Ինչպես ճիշտ կազմակերպել նորացնի խնամքը չվնասելով նրա փխրուն առողջությանը, մեզ կոգնի հասկանալ նիանատոլոգ Արթուր Ջանազյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ դուք մենակ չեք, մենք ունենք հյուրեր։ Այո։ Ինչպես ճիշտ կազմակերպել նորացնի խնամքը ծննդատնից վերադառնալուն պես։
Առաջին չի կարելի միանգամից մեծ քանակի մարդկանցով դիմավորել երեխային շատ։ Նույն սենյակում գտնվել։ Նույն սենյակում գտնվել։ Պետք է նախապես պատրաստել այն բոլոր սարքավորումները տանը, որը կապահովի օդի նորմալ պարամետրերը, խոնավության ու ջերմաստիճանի մասին խոսքը։ Եկեք այսպես միանգամից հասկանանք, թե որն է նորմալ ջերմաստիճանը սենյակի կամ տան։ Տեսեք, տարբեր հետազոտություններով ֆիքսվել է, որ ամենաօպտիմալ կան պարամետրը դա 20-ից 23 աստիճան ջերմաստիճանն է ու 50-ից 70% օդի հարաբերական խոնավությունը։ Այսինքն հատուկ սարքավորումները պարտադիր են, կարծում եմ։ Ցանկալի է, որ լինի։ Ինչպես լողացնել փոքրիկին։ Տեսեք, խորհրդատրվում, որ քանի դեռ պորտալարի մնացորդը չի ընկել, նա չորանում է ու 15 օրվա ընթացքում ընկնում է։ Ցանկալի է, պարտադիր չի, բայց ցանկալի է, որ երեխային լողացնեն փորիկի վրա, ցնցուղի տակ, ընդ որում ջրի ջերմաստիճանը ցանկալի է, որ սկսեն 36-37 աստիճանով ու աստիճանաբար իջացնեն մինչև 33-34։ Դա մեր ժողովրդի համար շատ խորտ է, երբ որ կոնսուլտացիաների ժամանակ ասում 33-34, մասնաստվումը շատ սառնարն եմ առաջարկում, բայց մաշկային հիվանդությունների մեծ մասից կխուսափեն շատ չլողացնելով ինդիկատիոնի տևողությունը լոգանքի ու շատ տաք ջրով չլողացնելով։ Ջրի ջերմաչափը նույնպես պարտադիր սարքա, որ տանը պետք է կլինի։ Լոգանքը քանի դեռ պորտոր տալարի մնացորդը չի ընկել, ցանկալի է լինի փորիկի վրա կարճ, երբ որ մնացորդը ընկնում է, երեխան կարելի արդեն պարկասնել բանանի մեջ ու լողացնել, բայց ոչ ավել քան 10-15 րոպե։ Ինչ դիրքով պետք է նորացնին պարկեցնել։ Եթե խոսքը քնի մասին է, այո, քնի մասին է ավելի շատ։ Ամենաանվտանգ դիրքը մեջքի վրա է։ Ուրեմն գոյություն ունի այդպիսի խնդիր, որը կոչվում է նորացնային հանկարծամահություն։ Ու ամերիկյան հետազոտություններով ապացուցվել է, որ մեջքի վրայի դիրքն է ամենաապահովը, փորիկի վրա այդ նորացնային մահերը ավելի հաճախ են լինում։ Ցանկացած մյուս դիրքը բարձրացնում է ռիսկը նորացնային մահացության։ Դրա համար խորհրդատրվում, եթե երեխան փորիկի վրա է պառկած, ծնողը իր շրջակայքից չպետք է բացակայի, որ վերահսկի դա։ Իսկ որտեղ պետք է քնի փոքրիկը։ Իր մահճակալում թե մայրիկի կողքը։ Տեսեք, տարածքային միանշանակ առաջի տարվա երեխան պետք է քնի ծնողների սենյակում։ Սենյակի մասին հասկացանք։ Իսկ եթե խոսքը գնում է առանձին մահճակալ թե ծնողների ծոցը, ապա միանշանակ առանձին մահճակալ։ Փոքրիկը որտեղ է քնում։ Առանձին է քնում։ Հագուստի մասին նաև խոսենք, թե ինչ հագուստով քնեցնել երեխային։ Այն հին միտքը, որ երեխային մի շարք շոր պետք է ավել հագցնել, թյուր է շատ, որտեվ երբ որ սենյակում կամ դուրս է 30 աստիճան բարձր ջերմաստիճանը, երեխային իրականում կարելի է տկլորել պահել ու ինքը չի մրսի։ Լոգանքից հետո մոռացանք հարցնել ականջները ինչ հաճախականությամբ պետք է չորացնել, մաքրել։ Ականջ մաքրել ընդհանրապես պետք չի։ Ընդհանրապես։ Գիտեմ, բոլորին դա նորություն է, բայց քաղաքակիրթի երկրներում վաղուց դա բոլորը գիտեն, ականջը ինքնամաքրման համակարգ ունի։ Եվ ինչքան մենք այնտեղ ավելի շատ կոպիտ ասած գործիքներով բզբզենք, այդքան ավելի խորացնենք այնտեղ։ Արդյոք սեղանին դրված մկրատը հարմարավետ է երեխայի եղունգները կտրելու համար։ Այո, իրականում մկրատը հարմարավետ է։ Մկրատը պետք է լինի փոքր, սուր, ծայրերը չպետք է ծակակելու հնարություն ունենան, հա։ Եվ կարելի է օգտագործել մկրատին ալտերնատիվ կտրիչներ մանկական, ելի շատ հարմար է։ Այստեղ պետք է հիշել, որ թաթիկները պետք է կտրել կլոր, իսկ տոտիկներինը ուղիղ։ Ինչի, որպեսզի իրանք եզրերով իրանք չչանգանքեն, չվնասեն, իսկ ոտքերի եղունգները շատ հաճախ պատտվում, ներշրվում է
հյուսվածքի մեջ դա իրանց ցավը առաջացնում, դրա համար պետք է ուղիղ անել, որ այդ եզրերը դուրս մնան, միշտ եւ անխնդիր չունենանք։ Եվ ամեն օգտագործելուց առաջ եւ հետո պետք է մշակել սա սպիրտով։ Եվ երևի թե ձեզ կխնդրեմ բժիշկ երեխային ձեր գիրկը վերցնեք եւ մի քանի դիրք ցույց տաք, թե որոնք են ամենատարածված սխալները, որ մայրիկները անում են պահելուց, ուտելուց հետո։ Ունենք 3 ամսական երեխա արդեն, 3.5, ինքնինքնիա վիզը լավ պահում է։ Միջև 3 ամսական երեխան անների գլուխը անպայման պետք է մայրը բռնի ու մի վարքան եկեք դնենք, հա, ասենք երեխային։ Տեսեք, ինքը ձիք է արդեն, ինքն իր գլուխը կարողանում ապահի, բայց երբ որ մենք գործ ունենանք միջև 3 ամսական երեխայի հետ, շատ հաճախ մայրիկները նույնիսկ այդ բան չգիտեն ոնց վերցնեն երեխային, հա։ Անպայման մի վերջույթը ձեռքի մեջ պետք է լինի, անպայման։ Ապահովողության համար էլ էլ վերցնել երեխային, այո, երեխան կարա շարժվի ու մաման չհասցնի ինչ որ մի վերջույթից բռնի, դրա համար նախապես ենք բռնում մի վերջույթը կամ երկուսն իրար հետ, հա, ու ձեռը մցնում ենք մարմնի տակ ու վերցնում վիզը։ Ու սենց երեխան չի փախնում այդ ձեռքից, ինչքան էլ որ նա հուզենա։ Լոգանքի ժամանակ տեսեք, երբ որ խոսքը գնում է փորիկի վրա լողացնելու մասին, երբ որ ջուրը լցվում է մեջքին, հա, մենք մի ձեռքով վերցնում ենք ամբողջ ուսագոտին ու պարկաստում ենք մի ձեռքի վրա երեխային։ Ու այս ընթացքում մեր մի ձեռքը ազատվում, մենք այն կարանք իրան լողացնենք։ Երբ որ խոսքը գնում է վաննայի մեջ լողացնելու մասին, պետք է ընդհանրապես երեխայի անկլուխը ու վիզը պահենք, մարմինը լողանալու է, լողալու է ջրի մեջ, մենք պետք չի մյուս ձեռքով մարմինը պահել, ու մյուս ձեռքը էլ է ազատա, որ մենք իրան միայն գլուխն ենք պահում։ Ամպերսը մի վարկան էս ցույց տամ հիմա։ Մենք նորենք գերել։ Տեսեք։ Ամպերսը հացնելուց այս եզրի մասը պետք է ծալվի ներս կամ դուրս, որպեսի ամպորտը լինի բաց։ Բաց։ Շփվի շորերի հետ, ավելորդ մարժարլյանը շորժեր պետք չի դնել այդտեղ։ Պորտորտալար ընկնելուց հետո ստեղից արտադրություն ա լինում։ Միջև մի ամիս այդ ընթացքում էլ ա պետք բաց թող։ Կրկին ծալում։ Հա, մշակել սպիրտով։ Մշակման համար վերցնում ենք սովորական բժշկական պինցետ։ Ուհ։ Եվ ստերիլ արլյաներ կան, այսպիսի մեկ անգամ օգտագործան, հա։ Ստերիլ։ Բացում ենք։ Վերցնում ենք։ Պինցետով կտրտում ենք սպիրտով։ Ու քանի դեռ մնացորդը վրանա, բնականաբար պետք է մշակվի մնացորդը եւ շուրջը պորտի։ Երբ որ մնացորդը ընկած է լինում, երկու մատով պետք է բացել պորտը, մի հատ ներսը անել ու դուրս։ Ինքնուրույն եք մշակել պորտը առանց վախերի։ Առանց վախերի։ Շատ լավ։ Եկեք տակդիրը հագցնենք եւ ցույց տանք, թե որ դիրքն է կարեւոր ուտելուց հետո փոքրիկին պահել։ Իհարկե, կերակրելուց հետո երեխային պիտի դնենք ինչ-ինչ որ միտեղ ձեռքի վրա չենք ահելու։ Ուրեմն իր մահճակալը պետք է ոչ թե իդեալական հարթ լինի, այլ մոտավորապես մի 15 աստիճանի թեքություն ունենա, բարձ չի կարելի օգտագործել ընդհանրապես, թեքությունը նրա համար է, որ իրանց մոտ ռեֆլուքս չլինի, այսինքն շատ նորածիններ մոտ կերակրելուց հետո ինչ որ մի քանակի կա թետա գալիս։ Վերցնում ենք նորածնին, թեթև մեջքին անենք, տանտանացնում ենք, այսպես ասած, որ ինքը շատ լավ դա պարտադիր է, որովհետև իրանց մոտ շատ մեծ կա հավանականություն, կա որ ենք օթել կուլ կտան, ու երբ որ մենք իրանց ուայաս դիրքից մի անգամից պարկասնենք, այդ օթը բանկանի կաթի մի մասը դուրս կհեռի, դրա համար կարող ենք մի 10-15 րոպե քայլել սենյակով, ինքը օթը դուրս կբերի, նոր կպարկացնենք, պարկացնում ենք գլխատակը մի քիչ ավելի բարձր, ու երբեմն մի թեթև դեպի ձախ թեկեք էլ էլի օգնում է նման ընդցից կուսակելու համար։
Շատ ուրախ է այսօր մեր հերոսը։ Տրամադրությունն է լավ։ Այո, շնորհակալություն հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Ասում են մատները ճտտացնելը հոդերի բորբոքում արտրիտ է առաջացնում։ Գիտնականների ուսումնասիրությունները պարզել են, որ մատները ճտտացնել սիրողների մոտ հնարավոր է առաջանա հոդերի միացման թուլացում և այտուց, բայց դրանք արտրիտի ախտանշաններ չեն։ Առողջ եղեք, կհանդիպենք։